Castazo, Urdarima, Nor Darima Kateva Gauheng, Yev Gavateng for Astro, Orfnutuna, Shinor Nero Mevranala. Dr. Vincent Peel, Guidepost 13 Herenaga, Himnatira, Ansial Taru Verchavorutian, Kirk Maharadaragets, This incredible century. Ais anhavadali tara agnargero. Kirkin Bernakira, This incredible century. Ais anhavadali tara. Agnargero, I'm polor panerum vor dere unetsan ansial tarun mej. Incher dere unetsan. Համաշխարհային երկու պատերազմները, նաև քիդական նվաճումներ, բժշկական քյուդեր, որոնք նպաստեցին մարդուն առողջ, հանգիստ և բարձր մակարդակի վրա ապրելու։ Դոկտոր Փիլ հիացումով, քովեսով և զարմանքով կանտրադառնա 20-րդ դարու պատահած հարաճտիմություններուն, նոր թեմքերուն, Նոր քյդերուն, նոր պանմը հրաբուրիչ է, գսիրենք նոր հակուստակնիր, գսիրենք նոր խոսողմը մտի գներ, նոր ոթոմը ունենար, նոր գարասիմը ունենար, և ինչու չէ, նոր երգիր բտտիր, նոր պանը հրաբուրիչ է, այդ պանը գսիրենք, չեք ուզեր հին հակուստով նույն պատկանը դալ ամենուր է, ուզեք նորություններ, և նոր բարեկամներ ունենանք, ինչու չէ. Մենք այս երգիրը կալով նոր պարքերում և նոր սովորություններու ծանոթացանք և ծանոնք շուտով որդեքրեցինք մեր գյանքին մեջը։ Արդյոք նոր գտակարանը, որ մեր ծերքերուն մեջը ունինք, նույն կան խրախուսից է, մեզ նոր անցմը գնե, մեր գանքի մեջ փոփոխություն մագպեր է Քրիստոսով։ Այսօր պիտի ընտրադառնանք նոր գտագարանի մեզի տված պատվերին։ Հարց տանք, ի՞նչ է նոր գտագարանը, ի՞նչ բան նոր գնե նոր գտագարանը, ի՞նչ է հին գտագարանը, որ նոր գտագարանը որ ունի, որ հին գտագարանը չունի։ Նոր գտագարանը ամփոփչացումն է հին գտագարանին, հին գտագարանի իսրայելի պատմության, այդ ալ թարերի ի վեր սպասված Մեսիայի կարուստի։ Հին գտագարանի իսրայելի պատմություն է օրենքի քիրք է, թարերու ընթացքին Աստծո ուխտն է մոլորած ժողովրդին, թեզ իրեն պիտի օրհնե, պիտի բազմացնե և իրենց Աստված պիտի լա։ Նոր գտագարանը շնորհքի քիրք է, օրենքի քիրքը չէ, շնորհքի քիրք է։ Թեպետև Հիսուս չկրեց նոր գտագարանը, սակայն նոր գտագարանը ավետարանեն մինչև հայտնության քիրքը նոր քիրք մնե, թե քիրքն է Մատթեոս ավետարանեն մինչև Հովաննոս Արաքյալը։ Նոր գտագարանը արձանագրությունն է իր ուսուցմունքներուն, երգինքի և գյանքի արարքներով, մահվան և հարության, այս քիրքը թարերու ընթացքին շատ խորընդ աստեցություն ունեցած է, միաժ ժամանակ վիճապանությանը նույն դարձած է և շատեր ընդունած են ավետարանի ճշմարտությունը, ուրիշները հերքած են։ Օրինակ, միլիոնավորներ սիրած և օգտված են նոր գտագարանին, թարերու ընթացքին մեղքի կապանքներով շղտայված մարդիկ հավատքով նոր գյանք կտած են, ավետարանի Հիսուսի Քրիստոսի միջոցով։ Փանդարյալներ, ինչպես Դոստովսկի Սիբերիո խոր անգյունը, փանդարգության շրջանին մտքի և հոգի ազատություն ստացավ ավետարանը գարտալով։ Ավադարանի միջոցով անոնց գյանքը խավարեն թևի լույս դարձավ։ Դոստովսկի 19-րդ դարում ռուս վիբաքիրն է,
որ մենք եւ աշակերտ էին կետրոնական բարձրակույտ վարժարան, իր երկու վեբերը գարտացինք, Crime and Punishment, Brothers Karamazov. Միլիոնավորներ ադաց են նոր գտագարանը, օրինակ ները, հրոմի առաջին թարուգայսրը, անկութորեն հալածեց եւ չարչարեց հրոմի քրիստոնյաները եւ չանած գործանել փնաչնչել նոր գտագարանը եւ գրակ տեղացուց հրոմ քաղաքին վրա։ Երկրորդ, Վոլթերը, 18-րդ թարու ֆրանսացի նշանավոր քրակետ եւ փիլիսոփա, Վոլթեր չեր հավատար նոր գտագարանի, բայկարեցավ արժեքազրկել ձայն և գտագարանը ձայն անվանեց սուտ զրույցի քիրքմը։ Ընկերապաններ, հերքելով Հիսուսի տված փարոյական սկզբունքները, առարգելով թե անոնք անցյալի կպատկանին և ներկա հարցերու լուծում չունին, սակայն հակառակ եղած բոլոր հալածանքներուն նոր գտագարանը գաբրի այսօր և նոր է։ Ան թարերու ընթացքին քրավեց ամբողջ հռոմեական կայսրությունը և ծնունդ տվավ 16-րդ թարու բարեկարգության, որ տարածվեցավ Եվրոպայի և բոլոր Եվրոպայի մեջ և բոլորը որպես հետևանք զանազան երկիրներու մեջ աշնության ժողովներ տեղի ունեցան։ Այսօր ավետարանի պատկամը հասած է մինչև արևելքեն Ինդոնեզիա, Կորեա, Չինաստան և կգարթանք, որ օրական 27,000 չինացիկ ավետարանի լույսին գուքան և իրենց վստահությունը գտնեն դեր Հիսուս Քրիստոսի վրա։ Ռումանիան նմանապես, հոգևորապես արտընծած է, նույնպես Սովետ Միության մեջ հակառակ անասվածության քրիստոնեությունը գաճի և քրիստոնյաներուն թիվը կբազմանա։ Ինչու այս 27-ը քիրքերուն համատրումը գրված առաջին թարու երկրորդ կիսուն հրեա Մեսիայի մը նախանցախնդիր հետևերքներուն գողմ է։ Այս քիրքը գրված է առաջին թարու երկրորդ կիսուն Հիսուսի հետևող աշակերտներուն, որոնք նախանցախնդիր էին ճշմարտության, անոնք գրեցին։ Այնքան ասեցություն ունեցավ ու պատճառ եղավ, թե նոր գտագարանը Աստվածաշունչի միակ քիրքն է, որ մեզ Աստծո կմոտեցնե և Աստվածալ մեզի կմոտեցնե։ Նոր գտագարանի 27-ը քիրքերը գրվեցան 50 տարվա ընթաց ժամանակաշրջանին մեզի ծանոթ 8 հեղինակներու կողմէ և մեկ անծանոթ հեղինակի մը կողմէ և զանազան կոյավաճառներում ներքև, ոմանք փանդի մեջ քնեցի, ոմանք քարայրի մեջ քնեցի, ոմանք մութ քցիկներում մեջ քրեցին ած ավետարանը։ Հին գտագարանը հին ուխտի քիրքն է, անոր մեջ կգարտանք Աստծո և իր ժողովրդին ըրած ուխտը, իր խոստումը, իր հավիդենական սիրույն գհիշեցն է, թե Աստված հավիդենապես կսիրե մեզ։ Չրհերերը, Աստված առաջին ուխտը ըրավ Նոյի և իր որդիներուն։ Չրհերերեն ետքը ասելով, ահա իմ ուխտս պիտի հաստատեմ, որ մեն մնալ ամեն մարմին չրհերերի չուրերեն չի գործվի, ոչ ալ նորեն չրհերերը ըլա երգիրը ավրելու համար։ Ասի առաջին ուխտն էր, որ Աստված իր ժողովրդին ըրավ։ Իմ աղեղս ամբին մեջ տնեմ, որպես ուխտի նշան, որպես իմ հավիդենական ուխտս հիշեմ։ Եվ հիրավի Աստված իր ուխտը հաստատեց և այդ օրվնե երգը չհեղեր չեղավ։ Աստծո երկրորդ ուխտը Աբրահամի հետ եղավ։ Երբ Աբրահամ 99 տարեկան էր, դերը Աբրահամի երևցավ և ասավ. «Ես եմ ամենակարող Աստվածը, իմ առջևս քար է ու գադարյալ եղեր, իմ եկու միջև իմ ուխտս պիտի տնեմ»։ Ահավացի ուրիշ ուխտ մը,
ու խիս պիտի շացնեմ քեզ, կու անունըդ Աբրահամ չլա, Աբրահամ ըլա, բաց նիտի քեզ ասկերու պազմության հայրը, քեզ խիս պիտի օրհնեմ, քեզ ասկերու հայր պիտի ընեմ, ես քեզ մեր թագավորներ պիտի ելնեմ, հավիտենական ուխտմը, որ քեզի և քեզ մեր յետքը, կու սերունդի Աստված պիտի ըլլամ, Աստված իր ուխտը հաստատեց, Սարան ասկերու մայր եղավ և Աբրահամ ասկերու հայր եղավ։ Ուրիշ ուխտ մնար Աստված ըրար Իսրայելի որդին էում։ Աստված իր ուխտը հաստատեց, որ իր ժողովրդին դա Կանանու երկիրը, ինչպես խոստացած էր։ Անլսեց Իսրայելի որդին էում հարաճանքը, և զանոնք ծարայության լուզեն ազադեց։ Աստված վերջին անգամ խոսեցավ Իսրայելի ժողովրդին, Մաղաքյա մարգարեի միջոցով, և անգե ետքը 400 տարիներ Աստված լուր գեցավ։ Իսրայել կսպասեր Մեսիայիմը, կսպասեր Մեսիայիմը քալուն, հոս հին գտագարանը կվերջանա Մաղաքյա մարգարեության, և անգե վերջը մենք կլսենք, որ Հիսուս ծնունդ արավ, Հիսուս ծնավ, Մեսիան ծնավ։ Հին գդագարանը ուխտի քիրք է, հին գդագարանը դարբեր ուխտի քիրք է, նոր գդագարանը Հիսուսի ուխտին քիրքն է։ 400 տարիներու լրութենեն հետո Աստված իր որդին ըրգեց, որ մեզ մեր մեղքերեն փրկե։ Նոր գդագարանը նոր ուխտ մնե, նոր խոստում մնե, նոր համացայնություն մնե, նոր կոնտրատ մնե։ Եվ այս նոր ուղթը գնքված է Հիսուսի արյունով։ Մատթեոս 26-րդ գլխի մեջ կգարթան, որ վերջին ընթրիքին, երբ Հիսուս իր աշակերտներուն հետը գնտրեր, հացը առավ, օրհնեց ու գդրեց և դվավ իր աշակերտներուն և ըսավ, ասի գա գերեք, այս է իմ մարմինս, և այս կավատը առավ ու կոհացավ, ու դվավ անոնց և ըսավ, ամենը դար խմեցեք ասկե, վանցիտի ասիկա իմ արյունս է նոր ուխտի համար, որ շադերուն համար գտապվի, մեղկերու թողության համար, և որ գսե շադերուն համար գտապվի, ինձի համար գտապվի, քեզի համար գտապվի, Հիսուս իր արյունը տապեց, նոր ուխտը Հիսուսի արյունն է, նոր ուխտը գնքված է Հիսուսի արյունովը։ Հայրության կրկին մեջը Հիսուսի շատ սիրելի աշակերտը Հովհաննես Առաքյալ այսպես գսե, այս է նոր ուխտը, թե Հիսուս Քրիստոս մեզ իր արյունով մեր մեղքերեն լված։ Դարձյալ Հիսուսի շատ սիրելի աշակերտ Հովհաննեսը Պատմոս կղզին քարայրին մեջ, որ մենք առիթ ունեցան, երկու անգամ էլ Պատմոս կղզին այցելելու, այդ կղզի քարայրին մեջը, քանի որ հոն աքսորված էր, Ռոմիկ այս ռզինքը աքսորեց, աքսորի կղզի էր Պատմոս կղզին, Հովհաննես Առաքյալ քարայրին մեջը հետևյալը կրեց, անոր որդվույն Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղք է գսրպե։ Եթե մենք լույսի մեջ կարենք, ինչպես անիկա լույսի մեջ է, իրարու հետ հաղորդություն ունենանք։ Եփեսացվոց եկեղեցին Պողոս Առաքյալ գրե, որով փրկություն ունենք մենք իր արյան շնորհով, մեղքի թողություն իր շնորհքին ջոխությանը չափով։ Առաջին Պետրոս, դուք ոչ թե ապականացու անգարող, ապականացու արծաթով կամ ոսկիով քնվեցաք, հապաթուք դեր Հիսուս Քրիստոսի արյունովը քնվեցավ։ Նոր գդագարանը նոր ստեղծագործություն մնե։ Աստված, արարիչ Աստված վեց օրվա մեջ ստեղծեց երկինքն ու երկիրը, լուսինը և աստղերը, ձով ու ծամոքը, գենթանիները, լույսը խավարեն զադեք և վերջացավ։ Վերջը մարդ արարածը ստեղծեց։ Արդյոք Աստված ստեղծագործել է թատրած է։
Աստեղծագործ Աստված արդյոք թատրեցա, հոգնեցա, պետքը չսկաց, ոչ, Աստված ստեղծագործել է չէ թատրած, այսօր Աստված կստեղծագործ է։ Պողոս Առաքյալ գսե իր քրքի մեջ, ուրեմն եթե մեկը Քրիստոսի մեջ է, անիկա նոր ստեղծվածմն է, հիները անցան և ամեն բան նոր եղավ։ Ան որտեղ Հիսուսը գտնունի, նոր ստեղծվածմն է, նոր անցմը կդառնա։ Քրիստոսով հավատացյալները նոր ստեղծված կլան հոգևորապես։ Երկրորդ, նոր կդագարանը, նոր եգինք և նոր երկինքի խոստումը ունի։ Սակայն խոսմունքին համեմատ նոր երկինք մը և նոր երկինք մը կսպասեք, որում մեջ արդարություն կպտտակի։ Մեր քաղաքականությունը երկինքն է, ուրգե մեր փրկիչը կսպասենք։ Նոր կդագարանը, նոր երկինք մը կխոստանա մեզի։ Նոր կդագարանը, նոր մարդու պատկերն է։ Եթե ասես ոչ եկեղեցին Պողոս Առաքյալ կգրե, գհորդեորե ասելով, ձեր վրա մեկտի հանեցեք, ան ձեր առաջվան վարմունքը և այն հին մարդը խապեպա ծանկություններով, ապականություններով լեցուն մարդը և նոր մարդը ձեր վրա հակել, որ Աստծո պատկերին մեզ ստեղծված է արդարությունով և ճշմարիտ սրբությունով։ Նոր կդագարանը, նոր անուն մը կուտա մեզի, նոր անուն մը կուտա հավատացյալ ներում։ Հայրություն Հովաննու երկրորդ գլխուն մեջը, ով որ գհաղթե, բահված մահանայեն ու դեր պիտի դամանոր, ու ջերմակ, խիճմը պիտի դամանոր, և այն խիճին վրա նոր անուն մը կրված պիտի լա, որ ոչ մեկը չի գիտեր։ Նոր կդագարանը մեզի նոր անուն մը կուտա։ Քորձ կարաքելուս 11-րդ գլխուն մեջը, Պետրոս Առաքյալ գրել, ամենեն առաջ Անտիոքի մեջ աշակերտները քրիստոնյա անվանվեցան։ Մենք քրիստոնյա ենք, բոլոր հավատացյալները քրիստոնյա են։ Երբ որ աշակերտները Անտիոքի մեջ դունելու մեջ կթարոցեին, մարդիկ զեսան, հավատացին, և ընդունեցին, և փրկվեցան, և աշակերտները քրիստոնյա անվանվեցան։ Առաջին անգամ Անտիոքի մեջ հավատացյալները քրիստոնյա անվանվեցան։ Նոր կդագարանը մեզի նոր երգ մը կուտա։ Նոր երգ մը, ասի արդարձյալ կգտնվի, նոր կդագարանը երբ որ նոր երգ այդ փրկության երգը կուտա, փառապանության երգը, հավատացյալները և քրիստոնյաները քանդակներով լեցուն չէ, փառապանության, շնորհակալության լեցուն են։ Փրկության երգը, փառապանության երգը, երբ իսրայելացիք Եգիպտոս են ելան, գարմիր ձովեր անցած ադենը, փառապանության երգեր երգեցին, շնորհակալության երգեր երգեցին։ Նոր կդագարանը մեզի նոր պատվեր մը կուտա։ Իմ Սուրբ Գիրքիս մեջը, նոր կդագարանը, անգլերեն Սուրբ Գիրքիս մեջը, երբ որ կփառնամ, կկոցեմ նոր կդագարանի մասը և նոր կդագարանը պիտի սկսեմ, կսեմ a new covenant. It's a new covenant, which we call New Testament. Նոր covenant մն է, նոր ուղտ մն է, որ մենք նոր կդագարան կկոչենք։ Նոր կդագարանը նոր պատվեր մը ունի մեզի։ Այսակը կտնվի Հովաննու 13-րդ գլխուն մեջը, Հիսուս վերջին ընթրիքին, երբ լմնցուց աշակերտներում ոտկերը լվալը, անոնց բադվեր մը տվավ, եվը սավ, նոր բադվիրան մը կուտամցեցի, որ մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, որ դու գալ մեկս մեկ սիրեք, անով, ամեն մարդ պիտի քիտնան, թե դուք իմ աշակերտներս եք, իրարու վրա սեր ունենաք, սիրո չափանիշը Հիսուս